220 Քրիստոս Հայրավ Քրիստոս Հայրավ ծակեցավ մեծ արեգակ մեղք ու մահվան խավարդից պար չկացավ Բաշխեցան օր հույս ու հավատք սերու կյանք ճամփան երկնի ու փրկության բացվեցավ ճամփան երկնի ու փրկության բացվեցավ Քրիստոս հարյավ ծագեց օր նոր արարչին ծառ ու ծաղիկ կենսապատիկ կխոսին Սուքարտաս ու գանված ընդմիշտ Սուրբ խաչին ստերում էչ երկու ժպիտ կոսին խաչին